Օրհնեալ Տէր մեր Յիսուս Քրիստոս, ամէն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսցէ արքայութիւն քո, եղիցին կամք քո որպէս յերկինս եւ յերկրի։ Ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ զպարտիս մեր, որպէս եւ մենք թողունք մերոց պարտապանած։ Եւ մի տանիր զմեզի փորձութիւն, այլ փրկեա զմեզի չարէն, զի քո արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս ամէն, զգործս ձեռաց մերոց ուղիղ արա ի մեզ Տէր, եւ զգործս ձեռաց մերոց յաջողեա մեզ ամէն։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի քոյրեր եւ եղբայրներ, այս պահին պատիւը ունեմ փոխանցելու ազգիս վեհափառ հայրապետի նորին սուրբ օծութիւն Տէր Տէր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական օրհնութիւնները եւ ջերմագին ողջոյնները Հայ հեղափոխական դաշնակցության 135 ամեակի նուիրուած այս հանդիսության բոլոր ներկաներիդ եւ ընդհանրապես աշխարհասփիւռ բոլոր նրանց, եւ աշխարհասփիւռ բոլոր նրանց, ովքեր ուրախությամբ, հպարտությամբ եւ իրական եղբայրական սիրով նշում են այս հոբելյանը եւ ուրախանում մեր ազգի հետ միասին։ 135 ամեակ, հոբելյան։ Կարծում եմ, որ նման ճամփա անցնելուց հետո ամեն տարին էլ հոբելյան է։ Թվի կլոր կամ ոչ, հոբելինական լինելու կամ ոչ հարցը չէ։ Հոբելյան, երբ մենք ասում ենք, ուրեմն մենք այդ նշում ենք յուրահատուկ ուրախությամբ եւ յուրահատուկ վերաբերմունքով։ Եւ երբ նայում ենք այս անցնող 135 տարիներին, կարծես թե շարժապատկերի պես մեր աչքի առջև անցնում է մեր ժողովրդի պատմությունն ու կյանքը։ Լինել չլինելու պահերը, կորուստների եւ հաղթանակների ժամանակները։ Եւ այսօր էլ շարունակվում է այդ շարժապատկերը առաջ գնալ։ 135 տարիներ տեսիլքով միավորված։ Այն տեսիլքով, որ մեր ժողովրդի ազատության, ինքնիշխանության եւ ազգային ինքնության գագաթին էր գնում։ Եւ մենք գոհունակությամբ հիշում ենք եւ ուզում ենք հիշատակել այդ ճանապարհի մեջ Հայ հեղափոխական դաշնակցության կարևոր դերը։ Մի առաքելություն, որը սկսվել է 19-րդ դարի վերջին, այնուհետև անցել է ամբողջ դժվարին 20-րդ դարը եւ այսօր 21-րդ դարի առաջին քառորդին էլ իր առաքելության կարիքը ունենք։ Ես անձնապես իմ կողմից երբևէ առիթը չեմ բաց թողնում խոսելիս Հայ հեղափոխական դաշնակցության կյանքի, կենսագրության, նրա արածների մասին, յիշատակելու յատկապէս կարեւոր մի առաքելութիւն՝ մեր մատաղ սերունդների հայ ազգային ոգով ինքնութիւնը պահպանելու եւ հայրենիքը պաշտպանելու անկոտրուն ոգու դաստիարակութեան գործում։ Ինքս իմ որպէս հոգեւորական առաքելութեան ընթացքին շատ եմ շփվել երիտասարդաց միութիւններին, որոնց առաջնորդում եւ ուղղորդում է Հայ Հեղափոխական Դաշնակցությունը։ Անուրանալի է նաեւ այս կուսակցութեան կարեւոր դերը Հայոց ցեղասպանութեան ճանաչման գործում տարբեր երկրների, տարբեր ազգերի կողմից։ Եւ այսօր էլ ցավոք դեռեւս կան պայքարի առաջնագծեր, եւ որտեղ վստահ ենք, որ ինչպես միշտ առաջնայինը եղել է մնայունը, այլ ոչ թե գնայունը, դրանով առաջնորդված պիտի գնան դեպի ազգի նորանոր հաղթանակների։ Թող Տիրոջ օգնականությունը մշտապես լինի մեր ազգին։ Թող Տիրոջ լոյսը մշտապես լուսավորի մեր ժողովրդի կյանքի ճանապարհը։ Եւ Տիրոջ օրհնությամբ ապրենք խաղաղ, բարօր եւ որպես հայ պահպանելով, պաշտպանելով մեր սեփական պատմությունը, մեր ինքնությունը, մեր ով լինելը եւ աշխարհը մշտապես իմանա, որ հայը եղել է, կա ու կլինի։ Ամեն։